Այդ օրը կոմիտասին քարակից հասել, ինչ է տեղ ունեցել, ինչքան տեղյակեմ, ցուցմունքը նախաքննական մարմնի կողմից չի ընդունվել, ուրեմն ու վերադարձվել է, իրանք են դանշել եւ չեմ ստացել դեռ այդ ցուցմունքը, հա, եւ այսօր ինձ նորից հրավերել են հարցաքննության եւ ես ներկայացել եմ։ Ես ընդամենը տեղեկացված եմ այս ընթացքում երկու փորձաքննության, որին ես ներկայացել եմ, մեկը դա դատաբժշկական փորձաքննությունն է եղել, որը ուրեմն ինձնից վերցրել են ատամների հետ կապված փորձաքննություն է եղել ատամների հետ կապված, որպեսզի պարզեն, թե արդյոք ես եմ կծել այդ ոստիկանին։ Եվ արդյունքը դեռ չկա, եւ ես ինքս ցանկանում եմ, որ այդ արդյունքը լինի, որովհետեւ այդ արդյունքի անաչառ անձյուկի պարագան պարզ կլինի այն հեքիաթը, որը ներկայացում է նախաքննության մամնի կողմից։ Երկրորդ փորձակնությունը դա եղել է 3-ի առաջի օրը, ուրեմն դատա կենսաբանական փորձակնություն, պարզում է 1 ամիս անց ոստիկանական ավտոմեքենայում հայտնաբերվում է արյուն։ Դա տեղի ունենում 1 ամիս անց փաստացի դեպքից, եւ ինձնից վերցրել է արյան նմուշներ, հա, քանի որ դա տեղի ունեցել այդ գործողությունները 1 ամիս անց, դա ինձ թույլ է տալիս ենթադրելու, որ ոստիկանությունը ակտիվ կերպով փորձում է ինչ որ բան սարքել, որովհետեւ շատ դժվար է պատկերացնել, որ հայտնաբերվում է արյունը 1 ամիս անց, ես մինչ այդ գնում եմ փորձակնությունների եւ ոչ մեկը ինձ չի ասում այդ արյան մասին, հա, ես դեպքից 5-6 օր անց ինքս եղել եմ փորձագիտական կենտրոնում եւ այդ փորձակնության մասին որևէ տեղեկություն չի եղել, եւ հենց քանի որ դա, ինչպես նշեցի, նոր է հայտնաբերել, դա ինձ թույլ է տալիս ենթադրել, որ ոստիկանությունը փորձում է ակտիվ կերպով ձեռք բերել ինչ-ինչ ապացույցներ։ Իհարկե ունեմ ասելիքներ, հենց դրա համար էլ ներկայացել եմ, որպեսզի ասեմ, իսկ թե ինչով կավարտվի, շատ դժվարանում եմ կանխատեսել, որովհետև Հայաստանի Հանրապետությունում նախաքննական մարմինը անկանխատեսել է, որ եւ ինքը չի զբաղված իրական հանցագործության բացահայտմամբ, այլ զբաղված է, կարելի է ասել, այն վարկածը հիմնավորելով, որը ներկայացրել է ոստիկանությունը։ 310, ու փաստացի քրեական գործը հարուցված է 316 հոդվածով, որը ըստ այդ որոշման քրեական գործ հարուցելու ոստիկանական ավտոմեքենայում, որտեղ ես ենթարկվել եմ բռնության, իբր ես եմ բռնության ենթարկել, ուրեմն խփել, կծել, հայհոյել այդ խեղճ մինուճար ոստիկանին։ Իրավական հիմքեր կան քրեական գործ հարուցելու այն ոստիկանների նկատմամբ, որ Կիրկիվիրյանին ապօրինի բերման են ենթարկել ու բռնության ենթարկել նրա։ Այդ գործը հարուցելու իրավական բոլոր հիմքերը կան, իսկ գործ հարուցել Կիվիրյանի դեմ բնականաբար ոչ մի հիմքեր չկա։ Սա մեթոդ է անձանց վրա ներազդելու, որը տարիներ շարունակ երբեմն հաջողությամբ, երբեմն ոչ կիրառվում։ Առաջին իսկ օրվանից գրավոր հաղորդումը կա Կիվիրյանի եւ մինչեւ օրս քրեական գործ հարուցում։ Չէ, այսօր մենք փաստաբանովս համագործակցությամբ Կիվիրյանի հետ որոշեցինք, որ այսօր մի փաստաբան նրա հետ կգնա, որպեսզի հանգարց նախաքննական մարմինը չսկսի պատճառաբանել, թե մենք հատուկ ենք սահանում, որպեսզի արձակելություն տեղի ունենա։ Մենք սկսում ենք
տանը փաստաբանները որոշել էին, որ քիչ քանակությամբ փաստաբանները ներկայանան, եւ որոշել էին, որ կմտնենք հատուկ քննչական ծառայություն որպես փաստաբաններ, ես եւ Ռուբեն Սահակյանը, բայց մեզ ասացին, որ մեկ փաստաբանից ավել իրենք թույլ չեն տալիս մտնելու, եւ որպեսի մենք այդուհանդերձ ցույցում տան, չնայած նրանք ապօրինություն են կատարում, եւ նրանք ձեռնատու չէ, որպեսի մենք ցույցում տան, որտեղ մենք նույնիսկ ցույցում գրավոր տեքստով ուղարկել էինք իրենց, նրանք խոստով հետ են վերադարձրել այդ ցույցը մեզ։ Ուստի մենք համաձայնեցինք, որպեսի մտնենք երկու հոգով, այսինքն Արգիշտեն եւ ես։ Մենք ունենք այնքան փաստեր, որոնցով հիմնավորվում է, որ այդ օրը կատարվել է ապօրինություն եւ հանցագործություն Արգիշտի Կիվիրյանի նկատմամբ, եւ դրանք հիմնավորված են փաստերով, հիմնավորված են նաեւ, որ Արգիշտի Կիվիրյանը որևէ զանցանք կամ հանցանք թույլ չի տվել։ Ուստի մենք շատ վստահ ենք, եւ այդ ապացույցները չնայած դեռ չենք ներկայացրել նախաքննական մարմնին, որովհետեւ չենք վստահում նախաքննական մարմնին, այդուհանդերձ մենք ցանկանում ենք ցույցում տալ, որպեսզի նրանք չպատճառաբանեն, որ դուժող չեն ճանաչում, որովհետեւ դեռևս Արգիշտի Կիվիրյանը ցույցում չի տվել։ Ես երկրի, մեր երկրի ապագայի համար։ Թե չէ, իրո։